Այսօր հատուկ ծիսակարգ ենք անելու, հարգելի հետևորդներ։ Եվ այսպես գնացինք, Սարե Սմբուլն է, բոլորդ գիտեք, բավականին ծանոթ։ Այսպես պահում ենք լուսամուտից դուրս և ասում. Ես ուղարկում եմ տիեզերքին իմ ուղերձը, օդի տարերքի միջոցով և իմ մեսեջով։ Թող տիեզերքը և վերին ուժերը իմ կյանք բերեն հաջողություն, բարգավաճում, ծաղկում, իմ տուն, իմ ընտանիք, լիություն, առողջություն, տեսնում եք, և իմ ընտանիքի համար սեր, միություն, խաղաղություն և ներդաշնակություն։ Ասել եմ, ասում եմ, կողպեք, բալանի, այդպես լինի։ Այ այսպես ուղարկում ենք և ավարտում ենք։ Մոռանում ենք, թե ինչով ենք զբաղվել, և այսպես վերջացնում ենք։ Եվ այս ծիսակարգը կատարելուց հետո մենք մոռանում ենք, թե ինչով ենք զբաղվել, ինչ ենք ասել, զբաղվելով մեր գործերով։ Այսօր կիրակի օր է, հարգելիներս, և բավականին հաջող այս ծիսակարգը հետագայում կարող է կատարվել։ Այսպիսի ծիսակարգ ես ևս ունեմ իմ մեկ տարի առաջվա, 2024 թվականին եմ կատարել, ինձ համար կոնկրետ շատ լավ արդյունք է տվել։ Կատարեք և արդյունքները սպասեցնել չեն տա։ Այսպիսի փոքրիկ ծիսակարգեր, ովքեր կարող են կատարել, ովքեր ունեն պարզ մտքեր, ովքեր արարչական մարդիկ են, ովքեր գնում են դեպի լույս, դեպի արարչություն և չեն սիրում, հա, որ այս մարդը ինձ պարտական է, այն մարդը ինձ պարտական է, կա էներգոաբմեն մասնագետի հետ։ Սիրելով, հարգելով մասնագետի աշխատանքը, մասնագետին, ով ջանքեր չի խնայում ձեզ համար աշխատել, ձեզ տալ այնպիսի աշխատող ծիսակարգեր, որը ես մեկ անգամ չի փորձել եմ աշխատող է, 5 անգամ չի։ Եվ այդ շանսերը ես, հա, հնարավորությունները, երբ որ այս ծաղիկը վերցնում եմ, բաց չեմ թողնում, որպեսզի այն ձեզ ցուցադրեմ, թե ինչպիսի խառը, այսպիսի հետաքրքիր ծիսակարգեր կան կապված Սարի Սմբուլ այս ծաղկի հետ։ Չմոռանանք ասել, որ Սարի Սմբուլը ծաղիկը նաև բուժում է, ունի այդպիսի հատկություններ։ Այսքանը, հարգելիներս։